Վիգենե ջան, привет, հարգանքներս։ Ուրեմն հատուկ այն մարդկանց համար, ովքեր, սենց ասած, են պորքերը լցած գլխներին, պորքեր ու չեն կարում այդ պորքերից ազատվել։ Այ ջիգերներ ջան, ես երևի էզնից ուժեղ հասկացող այդ հարցում վրյա այդ պորքեր, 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 որովհետև անենց հարմար, գիտեմ դա ինչ դաժանություն է, ինչ դաժան տոնջանք է յուրաքանչյուր մարդու համար, որ ինքը պորքեր, պորքերի մեջ, այդ պորքերը տերեր, պորքերը խեղդել ուզել, փող չունենալ, այտենց որ մի խոսքով ձեր սրտին մեռնեմ, մատ ուշադիր ու կենտրոնացեք, լսացեք ինչ եմ ասում, ով որ տենց վիճակի մեջ հայտնվել, տենց վիճակով ապրում եմ արդեն, ես գիտեմ, երկար տարիներ, որովհետև դա դաժանություն է։ Մի խոսքով ձեր սրտին մեռնեմ։ Օրքերից ազատվելու լավագույն տարբերակը, լավագույն սպոսաբը էլ օրքով կող չվեկալելն է։ Էլ ոչ մի բան օրքով չվեկալելն է։ Ձեր սրտին մեռնեմ։ Այդ օրքով վեկալելը էդի ամենահեշտ տարբերակն է մարդու համար, որովհետև հա, վաղը ինչ որ գումար է պետք, պիտի հարցեր լուծա կամ չգիտեմ, ինչ որ մի բանի գումար է սրոշնի անհրաժեշտ, ինչ է, ուրդեից ճորեմ, վիժնից վեկալ է, որովհետև էդի արդեն դարձել է, ասենց ասած, պրիվիշկա, խայսեր, ձեր սրտին մեռնեմ։ Մտե նոգոլքի նման դաջվեր, ասենց մարդու ուղեղի մեջը ու չի պոկվում, դուրս չի գալիս։ Դրան լավագույն հաղթահարելու միջոցը էլ հրաժարվել, պորք չոնելն է, ձեր սրտին մեռնեմ։ Էլ պորքով գումար չվեկալելն է, պորքով չօբրել։ Եթե այսօր խոսքի ես կոպիտ եմ ասում, շատ կոպիտ օրինակ եմ բերում, ձեր սրտին մեռնեմ, եթե դուք գիտեք վաղը սոված կմնաք, անօթի կմնաք, կամ ինչ որ մատ մեկին փող եք տվող, նեն զանգեց ձեր վրա մուննաթ ա եկել, թե բա մեր փողը վաղը չտվիր եւ այլն եւ այլն, ձեր սրտին մեռնեմ, մի անհանգստացեք, թե վաղը ինչ կլինի, ոնց կլինի, որովհետև во-первых, ոչ մեկ չգիտի վաղը ինչ կլինի, ոնց կլինի։ Փոխեք ձեր մտածելակերպը, փոխեք ձեր մոտեցումը տվյալ հարցի շուրջ։ Էդ խայսյաթ ա, ձեր սրտին մեռնեմ, էդի պրիվիշկա ա, դառնում ա, ասում եմ, մատել եմ կրկնում, նոգոլքի նման սենց դաջվում ա, դաջվում ա ուղեղի մարդու մեջը ու էդի չի կորում մարդը իրանից ու պրծցնա ու ազատա։ Կոմած, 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 ժամանակի ընթացքում, ջիգերներ ջան, դուք կզգաք, որ դուք պորքերից ազատվում եք, դուք էլ պորք չեք, էլ մարդկանցը տվող չեք, էլ մարդիկ չեն զանգում ձեզի, ասում, մեր փողը մուննաթ ենք ալում, կամ վիավորում են, կամ չեն վիավորում, եւ այլն, եւ այլն։ Ջիգերներ ջան, ես էլ սենց քչի շոտից փորձեցի տրամադրեմ ձեզի այն մարդկանց, ով որ հենց հիմա լսում անձի ու իրանը փող ա սրոշնի պետք, չգիտի ուրդեից ճորալ։ Ջիգեր, ճորել են չի։ Մի ճորա, մտածա ոնց աշխատես, նպատակ դիր, նպատակ, ու գնա քու նպատակի ետևից, մի գնա պորքերի հետևից, նպատակի հետևից։ Ձեր սրտին մեռնեմ, ինչքան քիչ մտածեք այդ պորքերի մասին, վայ պորքերը, պորքերը, այնքան շուտ կպրծնեք։ Ես էլ ինչ, ցանկանում եմ ձեզի Թող Աստված տո հենց հիմա էլ, հենց այս վայրկյանից հետո դուք ազատվեք ձեր պարտքերից։ Բայց մեռնեմ քեզի, եթե դու խելացի լինես, լսաս ինձ, հաստատ կպրծնես քո պարտքերից։ Աստծով ելեք, խաղաղ ելեք։